Անհաջող բնականն է այդպես պատկերացրեք նրնակ լինել, ինչպես կարծենք եք։ Նախ ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի պաշտպանության և անվտանգության համակարգում տիրող աղետալի կոլապսային իրավիճակում հանձնաժողովը համարժեք չէ։ Հանձնաժողովի նիստերը 5 են մինչ այժմ գումարված, օրակարգում բացի ընդհացակարգային հարցից, դա ընդհացակարգային և արարողակարգային հարց է, այլ հարցեր ներառված չեն եղել։ Ուզում եմ տեղեկացնել, որ մարդու իրավունքների պաշտպանը հանձնաժողովը ուղարկել 2 գրություն։ Ներկայացված է 2 օրինագիծ, որը մեզ ուղարկել են հանձնաժողովից, որոնք օրակարգում չեն ներառվում։ Ես 2 անգամ փորձեցի հանձնաժողովի աշխատանքը բերել կառուցողական, բովանդակային և ըստ էության խնդիրների քննարկման դաշտ։ 2 անգամ հանձնաժողովը քվեարկությունով մերժեց դա, նորից էլի գնալով դեպի արարողակարգային հարցերի քննարկման։ Տպավորություն է ստեղծվում, որ Հայաստանի պաշտպանության և անվտանգության սպառնացող համար 1 վտանգը դա հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրվել կամ չընտրվելն է։ Դա բխում է հանձնաժողովի նախագահի կողմից կազմվող օրակարգից։ Այսօրվա իմ առաջարկությունը հետաքրքրել յուրաքանչյուր հայի։ Կան անպատասխան հարցեր, որոնք պետք է ստանան պատասխաններ։ Ավելի կոմպետենտ մարմին, քան այս հանձնաժողովն է այդ հարցի պատասխանը գտնելու, լինելով բարձրագույն ներկայացական մարմին, կարծում եմ պետք է լինի դատախազությունը և քննչական մարմինները, որոնք պետք է հարուցեն քրեական գործեր։ Առաջարկը ևս մերժվեց։ Ինչի՞, որովհետև ստիպված էին լինելու նույն պարոն Քոչարյանը, ստիպված է լինելու գալ այդ ենթահանձնաժողով, ներկայանալ, տալ տեղեկատվություն, խելոք հարցերին պատասխանել, որովհետև ինքը հանդիսացել է այդ ժամանակ Հայաստանի ռազմաքաղաքական իշխանության բարձրագույն ներկայացուցիչ, լինելով 7-րդ գումարման ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, այսինքն ինքը ևս պետք է քննվեր այդ ենթահանձնաժողովի կողմից։ Դա բխում է, դա խոսում է այն մասին, որ եթե իշխանությունները որոշեն ստեղծել քննիչ հանձնաժողով, այդ հանձնաժողովը չի կարող ղեկավարել այդ քննվող առարկայի մեջ էական և կարևոր դերակատարություն ունեցած մարդու կողմից։ Պարոն Վազինյան, ասաց, որ առաջիկա 1 ամսվա ընթացքում, եթե նույն նախնբակցության թեկնածուն 2 անգամ չընտրվեց, ԿՊ-ն նախաձեռնության հանդես կգա օրենսդրական փոփոխություններ կատարելու համար կանոնակարգ օրենքում, որպիսի ընդդիմությունը այլ թեկնածու առաջադրի, ինչ կասեք այս մասին։ Իրենց իրավունքն է, թող բերեն նիստը լիագումար, հարցը բերեն լիագումար նիստ, և այնտեղ օրենքի փոփոխությունը կքննարկվի քաղաքական հարթության վրա և ըստ էության կհնչեն բոլոր գնահատականները և որակումները։ Այստեղ կա 2 կարևոր հարց։ Առաջինը, իշխանությունը ոչ մի բարոյական իրավունք չունի պարտադրելու ընդդիմության վարկագից։ Իրավունք չունի ասելու, մենք այս տեխնացուին սիրում ենք, այս տեխնացուին չենք սիրում, այս մեկին ընդունում ենք, այն մեկին չենք ընդունում։ Իրենք պարտավոր են հարգել ընդդիմության դիրքորոշումը և կատարել իրենց քվեարկությունը։ Սա արարողակարգային հարց է։ Երկրորդը, հրաժարվել նշանակում է այդ պաշտոնը հանձնել իշխանությանը, այդ դիրքը հանձնել իշխանությանը։ Հետևաբար, այս 2 սկզբունքներից ելնելով, ընդդիմությունը չի կարող ենթարկվել Անդրանիկ Քոչարյանի պահանջին և փոխել տեխնացուին և նախագահի տեղակալի կարգավիճակը հանձնել իշխանության։ Պարոն Վազինյան, այսինքն եթե հստակեցնենք, դուք նորից առաջադրվելու եք։ Դա խմբակցության որոշումն է լինելու, ես այս պահին պատրաստ չեմ այդ հարցին պատասխանելու, խմբակցությունում դեռ քննարկում չենք ունեցել։ Պարոն Վազինյան, ըստ ձեզ ո՞րն է գլխավոր պատճառը, որ ձեզ այդպես էլ չեն ընտրում, անգամ կանոնակարգ օրենքում են փոփոխություն կատարում, ի՞նչ խնդիր կա իրենք ձեզ հետ և դուք իրենց հետ։ Վերջին 2 նիստերին դուք լսեցիք, թե ինչ օրակարգեր բերվեցին իմ կողմից։ 2 մահացու վտանգավոր են իշխանության համար, որովհետև առաջինի դեպքում առկա է քրեական օրենսգրքի առնվազն 3 հոդվացի հատկանիշներ, ես դրա մասին նիստում ասեցի, որ տեղի ունեցել հանցագործություն, որը պետք է գնա քրեական հետաքննություն, իսկ 2-րդը վերաբերվում է հազարավոր մեր տղեկի մահվան հանգամանքներին, որ հոկտեմբերի 7-ին պատերազմը պետք է կանգներ, պատերազմը չկանգնեց առայժմ հասանելի 1 անձի որոշումով։ Մենք փորձում ենք հասկանալ այդ 1 անձից զատ, ով է մասնակցել որոշման կայացմանը, ովքեր են համապատասխանատու այդ որոշման և դրա հետևանքների համար։ Մեր նպատակը դա էր, դա ևս մերժվեց, իսկ ես վերաբերվում է ամսի 7-ին, ապա ես կարծում եմ պարոն Քոչարյանը պետք է որակի այն սուբյեկտին, ում անգործությամբ կամ գործողության հետևանքով զոհվում են 3600 մարդ, և նաև որակի, թե ինչպես կանվանի այդ մարդուն, ով հետո այդ նույն սպանված մարդկանց գերեզմանին գնում չոքում է, թող ինքը որակումը տա, ինքը
սիրում է այդ որակումը տալ իր ղեկավարի հասցեին, թող շարունակի դա անել իմ հայտնի գրառման հետքերով։ Արթուր Ղազինյանը այդ նկարը դրել է իր Facebook-յան մեջում եւ գրել է, որ Մարտասպանը գնացել է իր զոհերի մոտ եւ հիմա դա պատճառներից մեկն է, որ ձեզ չեն ընտրում, ինչպես նաեւ Բաղրամյանի սպանության ներկայացումը եւ այլն։ Շատ ներողություն եմ, ես խնդրում իհարկե, բայց ես ուզում եմ հասկանալ, դա պատճառ չի, դա իրականում պատրվակ է։ Պատճառը փնտրեք բոլորովին այլ տեղում, ես ինչեսրեցի պատճառը որն է։ Քննիչ հանձնաժողովը չի կարող ղեկավարել Անդրանիկ Քոչարյանը։ Դա իրավունք չունի ղեկավարել այդ հանձնաժողովը։ Դա մենա կարևոր հանգամանքն է։ Ես դա պաշտոն չեմ համարում, եթե դա իմ մեջ սկզբունքային, այդ հարցը լուծած կլինի շատ վաղուց։ Ինչպես։ Ձևերը տարբեր են։ Ես դա չեմ արել, ես ունեմ սկզբունքային դիրքորոշում, կա տեխնացու, որ առաջադրվել է, իշխանության վարկագիծը ստիպեց ընդդիմությանը մնալ կոչ դիրքերում։ Աստված իրենց հետ, իրենք կրում են սրա համար քաղաքական պատասխանատվություն, հանձնաժողովի աշխատանքը կազմալուծված է, հանձնաժողովը անգործունակ է, հանձնաժողովը դիսֆունկցիոնալ վիճակում է գտնվում, ես ձեզ ասեցի բովանդակային հարցերի, եթե ձեր կարծիքով հանձնաժողովի առաքելությունը Անդրանիկ Քոչարյանի փոխարինող գտնել է, դուք շատ սխալվում եք։ Հանձնաժողովը շատ ավելի կարևոր, դա իմ համար կարևոր հարց չի։ Դա գործունակ չի, որովհետև իմ կարծիքով գործունակությունը դա կանոնակարգով իրեն վերապահված լիազորությունների և գործառույթների իրականացումն է։ Իսկ արարողակարգային հարցերը տեխնիկական բնույթի, դա ես գործունակության հատկանիշ չեմ համարում ու չեմ կարող համարել։ Ըստ էության բովանդակային հարցերի քննությունը և խորհրդարանական վերահսկողությունը, որ պետք է իրականացնի հանձնաժողովը, 5 անգամ նիստ է հրավիրվել, 5 անգամ է դա տեղի չի ունեցել։ Սա իմ որակումն է, սա իմ գնահատականն է։ Շատ ավելի կարևոր գնահատական կա, որ հանձնաժողովի նախագահը չի տիրապետում իրավիճակին։